եւ Եվրոպայում 1 տարի կենսաթոշակային տարվա փոփոխություն են իրականացնում, ամբողջ Եվրոպան ձեր աչքի առաջ տեսնում եք ինչ ցնցումների է բերում, ինչ է կատարվում։ Մեր մոտ միանգամից 5 տարով, իհարկե փուլային ձևով, փոփոխությունը ոչ մի արձագանք չի ստանում, ոչ միայն parlamentum, այլ նաեւ հասարակության մոտ։ Ինչու է այսպես? Որովհետեւ կառավարության խնդիրը ոչ թե հասարակությանը բացատրելն է այս փոփոխությունների իրական նպատակը, ոչ թե բացահայտելն է իրական ռիսկերը, թե մենք ինչ ռիսկեր ենք ունենալու, այլ ծածկադմպոցով անցկացնել մի փաթեթ, որը նորից եմ կրկնում եւ բազմից ասել եմ, անհրաժեշտ է ֆինանսական շուկային։ Սա չի բխում կենսաթոշակառուների վիճակը բարելավելու ցանկությունից, մղումից։ Կոնսերվատիվ կուսակցությունը սերունդների համերաշխության այսպիսի մի կողմ նետելը ինչպես է դիտարկում։ Մենք մինչև հիմա վերջապես հասկանում ենք, որ ես աշխատում եմ, վճարում եմ, որպեսզի իմ ծնողների պենսիան, թոշակը վճարեմ։ Այսօրվա ֆինանսիստները իրենց կարճաժամկետ խնդիրները լուծելու են եւ գնալու են իրենց գործին։ Այսպիսի անպատասխանատվություն երկրի ու ժողովրդի առաջ մեծ ամասնությունը իրավունք չունի դրսևորելու, ներողություն եմ խնդրում։ Այսպիսի հապճեպ որոշումներ կա, գիտեմ, քվեարկելու եք հիմա անցնելու, խնդիր չունեք, քվեարկեք։ Մենք չենք կարող վերջո կառավարության ասել, որ ամեն ինչ չէ, որ պետք է դիտարկել արագ բյուջե բերելու ցանկությամբ։ Մեր կողմից պահպանվում է դեռևս այս փաթեթի հակասոցիալական եւ հակասահմանադրական լինելու փաստարկը։ Մենք հանդես ենք գալիս հիմա նախաձեռնությամբ, տարածելով նաեւ քաղաքացիական հասարակության հատվածին, ովքեր նաեւ դիմումով դիմել են մեզ, կոնսուլտացիա ենք սկսել խմբակցությունների հետ, որպեսզի արտահերթ նիստի միջոցով քննարկենք պարտադիր բաղադրիչը գոնը 1 տարով հետաձգելու հնարավորությունը։ Եկել է այսքան ժողովուրդ, ասում գնացեք քննարկմանը մասնակցեք, ոչ ենք ասում եկեք գնացեք քվեարկեք ձեր պատկերացումներին հակառակ, բայց եկեք թույլ տվեք, որ քննարկում տեղի ունենա, հասարակությունն էլ իմանա ինչը ինչոց է։ Հիմա ձեր ակտիվությունը, որ օր-օրի թափ է հավաքում, ապացույցն է նրա, որ այս հարցը լարժեք դեռնկալված չի։ Վաղը, երբ որ սա սկսեց աշխատել հունվար ամսից, հարգելիներս, ամեն մեկի տունն է սա մտնելու։ Ես կարաչարկեմ իջնել փողոց եւ բազմահազար երիտասարդության այնտեղ հավաքված իրենց բացատրել, թե դուք ինչու այսպես քվեարկեցիք, ձեր քվեարկության տրամաբանությունը բացատրեք ձեր ժողովրդին։ Ոչ պայմաններում, այս երկրում գնալ նման քայլի ուղղակի հակասոցված է։ Դուք չեք գտնի աշխարհում որևէ երկիր, որ ունի այսպիսի տնտեսական ցուցանիշներ, այսպիսի եկամուտներ բնակության, եւ նա գնում է այս կարգի համակարգին։ Ես բացարձակապես չեմ հասկանում իշխանության այս պահվածքը։ Չեն ուզում լսել ընդդիմությանը, նրա տեսակետները ընդդիմախոսներին, չեն ուզում լսել հասարակությանը, որ ունեն առիթ իսկապես հարցումով հասկացնել, հանրաքվել եւ բացահայտել հասարակական կարծիքը։ Հատուկ օրենք են, չեն ունել, կառավարությանը տվել են այդ հնարավորությունը։ Ճանաչել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 8-րդ հոդվածի առաջին մասը 31 եւ 43 հոդվածների բաժնային հակասող եւ անհավատ։